Նարեկացի արվեստի միությունում տեղի ունեցավ հանդիպում գերմանական տաղարան նախագծին մասնակցած կոմպոզիտորներից երեքի հետ. Արամ Հովհաննիսյան, Դավիթ Բալասանյան, Հեղինե Սարգսյան. Հյուրերը պատմեցին նախագծի մասին, ներկացրին իրենց ստեղծագործությունները. Նախնական մտահղացման հեղինակները երկուսն էին, Օկտոպլյուս անսամբլի մենակատար Քրիստինե Ալթունյանը և կոմպոզիտոր Արամ Հովհաննիսյանը, ով ապրում և ստեղծագործում է Շվեյցարիայում։ Նրանց առաջարկը մեծապես հետաքրքրում է հյուսիսգերմանական ռադիոին և որոշվում է նախագիծն ընդգրկել այս տարվա համերգաշարում։ Հատկանշական է, որ գերմանական նախագծում համախմբվել են աշխարհի տարբեր անկյուններում ապրող 11 երիտասարդ հայ կոմպոզիտորներ։ Ստեղծագործության նաև առավելություններից մեկը նա է, որ մեկ գործի մեջ հնչում են հայ երաժշտության ամենատարբեր ճյուղերի, ամենատարբեր ոճերի ստեղծագործություններ, որոնք աշխատեցին մեկ գաղափարի շուրջ։ Տաղարան շարքն արդեն հասցրել է հետաքրքրել եվրոպացի երաժշտասերին, սակայն դեռևս շուրջ մեկ տասնյակ համաշխարհային պրեմիերա է սպասվում։ Մասնակիցները հույս ունեն, որ տաղը կգրավի նաև եվրոպացի կոմպոզիտորների ուշադրությունը, և հետագայում նրանք նույնպես կանդրադառնան այդ ճանրին։ Երևանի հանդիսատեսը հնարավորություն ունեցավ լսելու տաղարան շարքի ձայնագրությունը։ Ինքը ամբողջական կտավ է, մեկ ստեղծագործություն, սակայն մենք ունենք որոշակի ազատություն մասերի ընտրության մեջ, այսօրվա երեկոյին ներկայացնելու ենք այն հերթականությամբ, որը հնչեց համերգին, սակայն նաև չի բացառվում, որ հետագա համերգներին երաժիշները որոշեն այն կատարել մի ուրիշ հերթականությամբ։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, ձայնագիր։